Բարև ձեզ, եթերում դիտակետն է, և այսօր մենք զրուցելու ենք Սիվիլնետի լրագրող Մարիա Եղիազյանի և Սիվիլիտաս հիմնադրամի հետազոտական թիմի անդամ Սոնա Մարգարյանի հետ։ Բարև ձեզ։ Մարիա, գիտեմ, որ արդեն եթերում է առաջին դիտելով դիտորդների շարքի առաջի հաղորդումը, կպատմես ինչպես միտք ծագեց նման շարք պատրաստել և ինչպես ընտրվեց առաջի խումբը, որի մասին հենց պատրաստվեց Սեսյանութը։ Մենք ընդհանրապես պատրաստում ենք մեկ տեսանյութ պատրաստել, ընդհանրապես դիտորդական առաքելություն իրականացնող կազմակերպությունների մասին, ինչով են զբաղվում, ինչպես են ընթանում նախապատրաստական աշխատանքները, և երեկվա տվյալներով 12 դիտորդական առաքելություն իրականացնող հասարակական կազմակերպություն է դիմումներ ներկայացրել կենտրոնական ընտրական հանձնաժողով, որոշեցինք հերթով գնանք, որը ստացվի, այսինքն անպամաչ էր բոլորը գնայինք, բայց տեսանք, որ ամենաքիչ դիտորդներով հասարակական կազմակերպությունը հենց մեր երեկվա տեսանյութում գիտական խորհուրդ պատգամավորական ակումբ հասարակական կազմակերպություններ ու հետաքրքիր էր, թե ինչու են իրանք այդքան քիչ դիտորդներ։ Իսկ քանի դիտորդ են նրանք ներկայացրել։ 5 դիտորդ են ներկայացրել։ Եվ գնացինք, բայց այնպես ստացվեց, որ շատ հետաքրքիր ինտերվյու ստացվեց, հետաքրքիր բաներ ասեց ու չուզեցինք կտրատենք տարբեր տեսանյութերի, մի տեսանյութի մեջ, ոնց որ ավելի երկար կստացվեր, ուզեցինք շարք անենք դիտելով դիտորդներին և պարբերաբար կանրադառնանք բոլոր հասարակական կազմակերպություններին։ Նշեմ, որ աշխատում ենք հետազոտական թիմի հետ, երևի Սոնան ավելի մանրամասն կպատմի այդ թվերի հետ կապված հետազոտությունները ինչպես են իրականացվել։ Սոնա, կներկայացնես այս տարի քանի կազմակերպություն է զբաղվել դիտորդական առաքելությամբ Հայաստանում և քանիս են դրանցից տեղական և քանիս միջազգային, ինչպես նաև եթե հնարավոր է անցած խորհրդարանական ընտրություններին քանի կազմակերպություններ էին նման գործունեություն իրականացնում։ Մի փոքր հավելում անեմ Մարիայի մեջ բերած դիտորդական կազմակերպությունների գործունեությանը։ Այս տարի 12 կազմակերպություն է դեր գրանցվել և ընդհանուր առմամբ արդեն գրանցված դիտորդների թիվը մոտավորապես 12,000 է ներկայացված դիտորդների թիվը, իսկ անցյալ խորհրդարանական ընտրությունը 2007 թվականին 53 կազմակերպություն է ներկայացված և մոտավորապես 14,000, այսինքն այս պահին մենք ունենք բավականին մեծ թվով դիտորդներ, տեղական կազմակերպությունների մասին է խոսքը, ովքեր հետևելու են ընտրությունների։ Եվ եթե 2007 թվականի խորհրդարանական ընտրություններին 6 միջազգային կազմակերպություններ, այս պահին դեռ ունենք 1 միջազգային կազմակերպություն, որը արդեն հանդիպում ունեցել կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահի հետ և արդեն հաստատված է նրանց դիտորդական առաքելությունը, դա ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակն է։ Այսինքն կարելի ակնկալել, որ այս տարի կլինեն շատ ավելի մեծ թվով դիտորդներ, քան անցած խորհրդարանական ընտրություններին, ընդհանուր առմամբ։ Կարելի է այդպես ասել, որ դիտորդների թիվը գուցե և ավելին լինի, քան նախորդ խորհրդարանական ընտրություններին, որովհետև արդեն տենդենսը այդպիսին է, բայց թե քանի կազմակերպություն ներկայացված կլինի, կտեսնենք ընթացքում, բայց մի հետաքրքիր բան էլ կա, այս պահի դրությամբ ԵԱՀԿ, հենց իմ նշած ԵԱՀԿ ժողովրդավարական հաստատությունների և մարդու իրավունքների գրասենյակի կողմից ներկայացված դիտորդների թիվը շատ ավելի փոքր է, քան 2007 թվականին ներկայացված, այն ժամանակ մոտ 400 էր, այս պահին դեռ 39-40-ի մոտ դիտորդ է ներկայացված, միգուցե թիվը հետագայում կփոխվի։ Հետաքրքիր է։ Մարիա, մի այսպիսի հարց, որքանով են դիտորդական առաքելությունները բաց աշխատել լրագրողների հետ և որքան վեր հեշտ համոզել քո տեսանյութի հերոսին խոսել տեսախցիկի առաջ և ներկայացնել իրենց գործունեությունը։ Ընդհանրապես տեսախցիկի առաջ բոլորը խուսափում են խոսել, ամեն կերպ միշտ փորձում ենք համոզել ինչ-որ ձև, բայց այս անգամ հիմնական խնդիրը նա էր, որ հասարակական կազմակերպությունների նախագաները կամ քաղաքում չեն, կամ հեռախոսը չի պատասխանում, այսինքն համոզելու մեջ խնդիր չկար, տվյալ պահին զանգահարեցինք և միանգամից ասեցին եկեք այս վայրում, նկարեք մեզ, մենք ստեղ ենք, ու դեռ շատ արագ ստացվեց այս անգամ, հուսով ենք ունեցած կազմակերպությունները չեն մերժի, որ կարողանանք ազատ համագործակցել իրենց հետ։ Սոնա, կներկայացնես արդյոք տեղական դիտորդական առաքելությունը որևիցե ֆինանսավորում ստանում են պետական մարմիններից, այսինքն կա որոշակիորեն պետության ներգրավվածությունը դիտորդների ծախսերը հոգալու մեջ։ Ես փորձեցի հետազոտել ու գտնել արդյոք նրանք ֆինանսավորվում են պետական, թերևս նման ինֆորմացիա չկա, այսինքն իրենք ֆինանսավորվում են իրենց հիմնական ֆինանսավորման աղբյուրներից, ինչպես որ իրենք ՀԿ-ներն են հասարակական կազմակերպություն
ներկայացումներն են ֆինանսավորվում, իսկ կուսակցությունները, որոնք որ ներկայացվում են, ովքեր որ հանդես են գալիս համամասնական ցուցակով, պարտավոր են ընտրություններից առաջ հրապարակեն իրենց ֆինանսավորման աղբյուրները։ Դրանք էս այդ կազմակերպության տնօրինում հետ զրուցեցիք, արդյոք նա ներկայացում է ինչ հարթակներ են օգտագործում իր հետազոտությունները, իր կատարած դիտարկումները ներկայացնելու համար եւ հանրությանը հասանելի դարձնելու համար։ Հասարակական կազմակերպության նախագահ Ռուբեն Թորոսյանը նա պատմում էր, որ պարբերաբար նրանք զեկույցների տեսքով բողոքները ներկայացնում կենտրոնական ընտրական հանձնաժողով եւ նույնիսկ մեր հասցեին են ուղարկում, բայց կենտրոնական ընտրական հանձնաժողովը չի ընդունում զեկույցները եւ նույնիսկ զարմանք է հայտնում, թե ինչի արտասահմանյան կազմակերպությունների զեկույցներն ընդունում է, իսկ մեր կազմակերպությունների, հայաստանյան կազմակերպությունների զեկույցները չի ընդունում։ Դա խնդիր էր առաջանում, այսինքն նա ասում է նաև, որ նրանք միակն են, որ դեռ մինչև հիմա զեկույց են ինչ-որ ներկայացրել, այսինքն չոր բողոքի տեսքով։ Եվ բոլորին կոչեր անում, որ բոլորը, եթե նկատում են ինչ-որ խախտումներ, թող բոլորը բողոք են։ Այսինքն կենտրոնական ընտրական հանձնաժողովը բաց չէ նման քննադատության, նման զեկույցների։ Ըստ նրա խոսքերի, ըստ նրա, այդպես է ստացվում, բայց չգիտեմ որքան։ Իսկ փորձելու եք հետևել գործընթացին եւ տեսնել արդյոք իրականում այդպես է։ Հենց դրա համար էլ երևի շարքը նախատեսել ենք, որ հետևենք ամբողջ գործընթացին եւ տեսնենք իրականում ինչ է կատարվում։ Սոնա Դերյանկես ՀԿ-ի դիտորդական խումբը, որը անցած խորհրդարանական ընտրություններին Հայաստանում իրականացրել էր դիտորդական առաքելությունը, ինչ եզրահանգումներ ու եզրակացություններ արեց կայացած խորհրդարանական ընտրությունների վերաբերյալ։ 2007 թվականի խորհրդանական ընտրություններից հետո ԵԱՀԿ-ն հրապարակեց իր նախնական հետագայում նաև վերջնական հաշվետվությունը զեկույց ընտրությունների վերաբերյալ։ Զեկույցը բավականին հակասական արձագանք ստացավ մամուլում, թե տեղական, թե միջազգային մամուլում, հաճախ քննադատվեց այն, այս ձևակերպումը հիմնականում այսպիսին էր. ընտրությունների արդյունքները ձևակերպեցին որպես ժողովրդավարական ընտրություններին միտված դրական ինստիտուցիոնալ քայլ, որը մամուլի լուսաբանմամբ ոչինչ չէր ասում ընտրությունների իրական կայացման մասին, ընդգծված էր, որ կան դեռ քայլեր, որոնք երկիրը պետք է ձեռնարկի, երկիրը, Հայաստանը պետք է ձեռնարկի ավելի ժողովրդավարական ընտրությունները իրականացնելու համար, բայց քայլերը կամ խնդիրները այդքան հստակ չէին ընդգծված նրան զեկույցում, որն էլ հենց քննադատության պատճառը դարձավ, սակայն մեկ այլ զեկույց հրապարակեց տարածաշրջանային զարգացման կենտրոնը, Transparency International Հայաստան գրասենյակի հետ միասին, որը բավականին ընդգծված կերպով ներկայացրեց իմ կարծիքով խնդիրները, որոնք առաջացել էին խորհրդանական ընտրությունների ժամանակ, օրինակ քաոզաշրջանի ժամանակ շատ ավելի գումարներից ախսումը որոշ կուսակցությունների, մասնավորապես Հանրապետական կուսակցության եւ Բարգավաճ Հայաստան կուսակցության կողմից, քան որ թույլատրելի էր ըստ ընտրական օրենսգրքի։ Եվ որքան է այդ գումարը, որը թույլատրելի է։ 2007 թվականին ընտրությունների տարած ըստ օրենսգրքի սահմանված էր, որ 60 միլիոն դրամ պետք է լինի քարոզարշավի վրա ծախսվելի գումարը, շատ ավելի սուր քննադատություններ հնչեցին, նաև տեղական կազմակերպությունները իրենց զեկույցները ներկայացեցին, որտեղ արձանագրել էին բազմաթիվ խախտումներ, որտեղ ընդգծում էին, թե որտեղ հաշվարկված էին նաև մնացած ասպեկտներում կատարված խախտումները, ինչպիսիք էին քարոզչական խնդիրները, քարոզչության ժամանակ առաջացած խնդիրները, լրատվամիջոցների ներկայանալու ձևը եւ խնդիրները։ Մարիա, այդ կազմակերպությունները, 12 դիտորդական կազմակերպությունները, որոնց փորձելու էր լուսաբանել, նրանք ինչ դիտորդական առաքելությամբ են զբաղված, այսինքն դիտորդական, այսինքն ընտրությունների որ փուլն են փորձելու դիտարկել ու հետազոտել ու վերլուծել։ Դե կան հասարակական կազմակերպություններ, որոնք կոնկրետ ընտրություններն են դիտորդական առաքելությունը իրականացնելու ընտրության օրը, կան որ քարոզարշավին եւ նախընտրական քարոզարշավին, այսինքն տարբեր կոնկրետ է հասարակական կազմակերպ։ Եվ որոնք են գերակշռում, հնարավոր է նման դիտարկում անել։ Մենք փորձենք ուսումնասիրել, հետաքրքիր բան ասացի, կարելի է նաեւ դրան անդրադառնալ, այսինքն օրենք շարքը բացել, շատ-շատ հարցեր կան, որոնց կանդրադառնանք բարբերաբար, որպեսզի մարդկանց ամեն ինչ բարձ լինի։ Շատ լավ, շնորհակալություն։ Այսպիսին էլ դիտակետը, հետևեք Սիվիլնետի եթերում, դիտելով դիտորդների շարքին, հաջողություն։